Բարև ձեզ, ես Արուհին Փոստանջանը, Հազանգի հիման վրա մենք եկել ենք, դուք էլ եք Ահազանգի հիման վրա, այստեղ ծառայություն իրականացնում։ Կխնդրեմ պատմեք, էլի, ինչ Ահազանգ էր և ինչ տեղի ունեցավ և հիմա ինչ պետք է անեք։ Ներկայանում նախ Երևանի մարզի գումարտակի, մարտունի երկրորդ բաժնի երկրորդ դասակի ավագ բարեկ, լեյտենանտ Նավասարդյան, օպերատիվ կառավարման կենտրոնից ստանալով նշված Ահազանգը, որ Դաշտամիջյան հատվածում վարձակալի և գյուղացիների միջև ինչ-որ խոչընդոտ է ստեղծվել, փակել են ճանապարհը, սպառնում են, նշված Ահազանգի հիման վրա մեկնել են դեպքի վայր, ճիշտ ասած տեղում արդեն ժողովուրդը հավաքված չէին, հավաքվել են մոտավոր ժամ-ժամուկես հետո, ժողովրդի հետ բացատրական աշխատանքներ են կարել, հստակ պահանջ չեն ներկայացրել, որից հետո եկել են տարածքը։ Եվ մի քանի ժամ այս տարածքում գտնվեցիք։ Նրանք արդեն թողեցին տարածքը, հա, այդ մարդիկ թողել գնացել են, այո։ Ինենք ավտոներով էին եկել այստեղ։ Այո, մեքենաներով էին եկել, մոտես նշված հատվածում կայանել մեքենաները։ Ահա։ Տեսագրությունները բոլորը պատկերված է, պատկերված։ Բացատրական աշխատանքներ տարան հանձնակազմի հետ, հստակ պահանջ ներկայացրեցին և գնացին։ Հա, դուք մնացիք, ծառայությունը իրականացրեցիք, հիմա արդեն փոխվում եք, հերթափոխ է տեղի ունենում։ Հա, և գիշերը կմնան իրենք, անհրաժեշտ լինի միանշանակ մնալու են անվտանգությունը ապահովելու համար։ Շատ լավ, վերադասության կարգով արդեն տեղ կպային, անհրաժեշտություն կա մնալու թե ոչ։ Շատ լավ, շատ շնորհակալ ենք։ Ես մատնում եմ, որ եկել եմ, իհարկե, ես եմ։